Եկեք խոսին քայերեն։ Բարև, ես Կայանեն եմ։ Բարև, ես Կայանեն եմ։ Ես 5 տարեկան եմ։ Ես 5 տարեկան եմ։ Ես Կայանեի մայրիկն եմ։ Ես Կայանեի մայրիկն եմ։ Այսօր իմ տարեթարցս է։ Այսօր իմ տարեթարցս է։ Իմ ընկերներս պիտի քան։ Իմ ընկերներս պիտի քան։ Մեր ասկագաններն ալ պիտի քան։ Մեր ասկագաններն ալ պիտի քան։ Բոլորը բարի տարեթարց պիտի ասեն ինձի։ Բոլորը բարի տարեթարց պիտի ասեն ինձի։ Եվ նվերներ պիտի բերեն։ Եվ նվերներ պիտի բերեն։ Մայրիկ, գարգանթակը բերին։ Մայրիկ, գարգանթակը բերին։ Ամեն ինչ պատրաստ է։ Ամեն ինչ պատրաստ է։ Եկեք մոմերը միասին փչենք։ Եկեք մոմերը միասին փչենք։